Նշեք այս օրվա ակցիայի նպատակը ո՞նն է եւ հետագա քայլերը ինչ են։ Հետագա քայլերը ամեն անգամվա համար մենք յուրօրինակ մեթոդներ ենք մշակելու, նաեւ միջոցներ ենք ձեռնարկելու պայքարելու են անիրավության, ինչին ականատես ենք լինում։ Տեսեք, նախորդ անգամ նախազգուշական էր մեկօրյա գործատուլը, պահանջեցինք այն, ինչին պիտի արձագանքեն Յավա մարմինները ու ընդառաջ գնային մեր իրավական օրինական պահանջին, այսինքն երկնքից աստղեր չենք ուզում իջեցնել, այլ ուզում էինք իրավական վարկագծի դրսևորում տեսնենք պետական մարմինների կողմից, այն մարմինների կողմից, ովքեր որ ջանասիրաբար խախտում են մարդկանց իրավունքները, այդ մարդկանց իրավունքների խախտման ուղիղ իրենց կաշվի վրա զգում էին փաստաբանները։ Կոնկրետ այս դեպքում երբ նորից բռնություն տեսանք փաստաբանի նկատմամբ ու նորից իր գործունեության շրջանակներում, այսինքն մարդը մտել էր իրավական օգնություն ցուցաբերելու, ստացվել էր, որ կար ժամանակից ինքն էր իրավական օգնության անհրաժեշտությունն ունեցել, բռնության էր ենթարկվել, ու այսպիսի իմիջայլոց վարկակից իշխանության ներկայացուցիչների կողմից կամ ուժային կառույցների կողմից գոնե ես իմ պրակտիկայում երբեք չէի տեսել։ Այնքան իմիջայլոցություն, որ մարդիկ շարունակեցին պաշտոնավարել, ստացվում էր, որ նաև այդ կդիտվեր որպես խրախուսում փաստաբանների նկատմամբ ուժի գործադրման։ Մեր ամբողջ օրը պայքարա, ամբողջ օրը մենք ենք ընտրել մեր ճանապարհը, պայքարել այլոց իրավունքների համար, բայց պայքարել օրենքով չարգելված բոլոր միջոցներով։ Ստացվում է օրենքով չարգելված միջոցներով պայքարելու պարագայում մենք տեսնում ենք ոստիկանության աշխատակիցներ, ովքեր ուղղակի բռնության են ենթարկում փաստաբանին իր գործունեության համար, առանց պատկերացնելու, որ այս իրավիճակում կար ժամանակից իրենք են ունենալու փաստաբանի անհրաժեշտություն ու փաստաբանի կարիք, բայց չեն ունենալու այդ դեպքում նորմալ փաստաբան, ով կփորձի ամեն չարգելված գնով իրենց պաշտպանելու։ Մենք տեսանք նաև, ներողություն եմ խնդրում, տեսանք նաև հրապարակումներ ազգային անվտանգության քննչական դեպարտամենտի կողմից, որ քրեական վարկի շրջանակներում կասեցվել է պաշտոնավարումը։ Տեսեք, հենց այս պարագայում այդ նույն ոստիկանները արդեն ունեն փաստաբանի կարգ։ Հիմա ես ուզում եմ նաև ռետորական հարց հնչեցնել, երբ իրենք բռնանում էին փաստաբանին, հա, բռնության էին ենթարկում, ո՞նց էին պատկերացնում այս իրավիճակում իրենց օգնության ձեռք մեկնող փաստաբանը, որը բնականաբար լինելու, ասեմ, որովհետև ամեն անձ ունի պաշտպանության իրավունք ու ամեն անձ ունի նաև փաստաբան ունենալու իրավունք, երբ պետական մարմինների կամ ուժային կառույցների կողմից հարկադրի միջոց է կիրառում իրաց նկատմամբ։ Այդ պարագայում հիմա իրենք ինչպես են օգնել այդ իրավունքից, ո՞նց են փորձելու ռեալիզացնել իրենց պաշտպանության իրավունքը, երբ կար ժամանակից իրենք բռնանում էին այն անձի նկատմամբ, ով այլ անձի պաշտպանության իրավունքն էր փորձում, այո, իրականում։ Այլևս նշեցիք, որ դադարեցվել է, կասացվել է այդ ոստիկանների լիազորությունը, ինչական դեպարտամենտն է տարածել հաղորդակցությունը։ Այո, հիմա դուք ինչու եք գնում ներքին գործերի նախարարություն, այսինքն երբ որ քննության ընթացքում կասացվել են ազգիազորությունները, ձեր պահանջը ո՞րն է։ Տեսեք, ոստիկանության պետը Հանձինես Հովանեսյան Արամի ձևորեց իրեն պաստ որպես այդպիսին, քանի որ մենք լավ գիտենք ու նաև հնարավոր է դուք էլ առնչել եք բազմաթիվ անգամ, ծառայության ծառայական քննության շրջանակներում իրենք հնարավորություն ունեին առանց քրեական վարույթի այդ փուլ հասնելու, կասեցնեին պաշտոնավարումը այդ անձանց ժամանակավորապես, քանի չէր ավարտվել քրեական վարույթը, իրենք այդ դիազորությունն էին, բայց ստացվում է, որ իրենք իրենց անգործության մատնեցին, սպասեցին մինչև ԱԱՑ քննչական դեպարտամենտը կիրառեց այդ միջոցը ու պաշտոնավարման ասացումը որպես այդպեսին կիրառվեց։ Ինչն է խնդիրը, որ չնայած որ մեկ մարմին արդեն իսկ իրեն դրսևորեց իրավաճապ ու պաշտոնավարումը դադարեցրեց, կասեցրեց այդ անձանց, բայց միջև վերջ ոստիկանության պետը մնաց անդվելի ու միջև վերջ ոստիկանության պետը իր անդրդվելի կեցվածքով խախուսեց փաստաբանների նկատմամբ կատարվող բռնությունը։ Պարոն Գևորգյան, իրավունքի տեսանկյունից, երբ ԱԱՑ-ում գործը, հա, բացվում, վարույթը նախաձեռնվում, կարող է միաժամանակ ոստիկանությունում էլ ծառայողական քննություն սկսվի։ Միանշանակ սկսվում է ծառայողական քննություն, իրենք ծառայողական քննության անցկացման երկու կարգում են, մեկ կարող են սպասել քրեական վարույթի շրջանակներում վերջնական որոշման կայացմամբ իրենց վարույթը շարունակել, ունեն նաև հենց ծառայողական քննություն սկսելու պահից եւ այդ կասեցնեն պաշտոնավարումը, ինչին մենք ուզում ենք ականատես դնենք։ Տեսեք, երբ չկա համահունչ արձագանքը, այդ դեպքում նաև կարելի է մեկնաբանել, որ կա խրախուսում որպես այդպեսին։ Դրա համար մեր փաստաբանական համայնքի պահանջը այս պարագայում մեծացավ ու կոնկրետ ծավալվեց այն ուղղությամբ, ով խրախուսում է փաստաբանի նկատմամբ բռնության գործադրումը։ Այսպես ասեմ, տեսեք, քանի որ ժամանակին աշխատել եմ նաև ուժային կառույցներում, փաստաբաններն իրենց գործունեությամբ միշտ խոչընդոտում են հակաիրավական վարկագծի ուժային կառույցների
Այսինքն այսպես ժողովրդական լեզվով ասած մենք խանգարում ենք իրենց ապօրինություն գործելու։ Շատ դեպքերում երբ ունեն չբացված հանցագործություններ, իրենց պատկերացում չբացված հանցագործություններ, այդ փաստաբանների արագ արձագանքման շնորհիվ է, երբ չենք թողում խոշտանգել։ Այսինքն հնուց եկած մեթոդի համաձայն հանցագործությունները բացահայտվում են խոշտանգման ճանապարհով շատ դեպքերում, հա, իսկ իրենց մոտ այդ որպես վարկագից արդեն ընդունելի է, ցուցմունք չեն տալի, ուժի գործադրմամբ փորձում են ցուցմունք կորզել, կամ այդ նույն ուժի գործադրման բանը կարող է վերցվել հեռախոսը, որ իբրև թե հետո ձևակերպվի, որ օրինական ճանապարհով է վերցվել։ Մեր դերակատարումը, դա դերակատարումը խոչընդոտում է իրենց հակաիրավական վարկագծի դրսևորման ճանապարհով, իբրև թե հանցագործությունների բացահայտման, այդքան շատ ավելի խորապես խնդիր կա, երբ ոստիկանությունը չունենա բիզնեսին բնորոշ ցուցանիշներով առաջնորդվելու մոտեցումը, այսինքն ինչ ունենք մենք, ցուցանիշ անցյալ տարի բացահայտել եք այսքան թվով ծանր մարմնավնասվածքներ, այս տարի չեք բացահայտում ու այդ տարածաշրջանի ոստիկանության պետը ունենում է խնդիր, այդ եթե չլինի ինքը խորքային է շատ ավելի դիր, իմ կարծիքով նաև մենք հետագայում չենք ունենա բռնությունների դեպքեր կամ կունենանք շատ ավելի քիչ քան այսօրը։ Այսօր ամեն ճանապարհով փորձում են հանցագործություն իբրև թե, հա, հանցագործություն բացահայտեն, շատ ժամանակ այդ բացահայտման ճանապարհով ուղեկցվում է խոշտանգումներով, որն ինքնին բերում է իրեն այլ ուղի, այսինքն անմեղ մարդուն ստիպված, այն խոշտանգում, ինչով ասի ես եմ համարել, թե հանցագործությունը բացահայտվեց։ Այսօր ամենայնիվ այսօրվա ձեր ակցիայի նպատակը ո՞րն է, շարունակում եք պահանջել արամ Այո, այո, չէ, նույննա, քանի որ մենք ի սկզբանե մեզ որպես այդպիսին ուղղություն ենք ընտրել, մենք շարունակում ենք այդ պահանջով ու իրատեսական գեներալի ինչպես եք բան։ Տեստացվում է, որ մենք միշտ ենք իրենցից պահանջում, որովհետև մենք պահանջողն ենք, իսկ իրենք այդ պարագայում պետք է դրսևորեն իրավաչափ վարկագից, ու մենք նաև պետք է տեսնենք արձագանքը, քանի որ տեսեք, փաստաբանների գործադուլը պարալիզացնում է իրավական համակարգը։ Հիմա երրորդյա գործադուլ ենք հայտարարել, իսկ այդ 3 օրերի ընթացքում որևէ մարմին փաստացի չի կարող տալ գործողություն, որում փաստաբանի դերակատարումը պիտի լինի պարտադիր, իսկ մենք այնտեղ չենք։ Այս 3 օրվա ընթացքում կատարված ցանկացած գործողություն, որտեղ փաստաբանի մասնակցությունը պարտադիր է, պարալիզացվելու է, իսկ հետագայում այդ ձերբերված ապացույցը չի կարող օգտագործվել որպես ապացույց, չի կարող դրվել մեղադրանքի հիմքում, ձերբակալված անձիկ ստիպված ազատ են արձակվելու, ու այդպես դիտի խնդիրներ, այսինքն եթե մենք շարունակենք այս մեր վարկագծով պայքարել ու շարունակելու ենք համոզվածել, որովհետև փաստաբանն ինքնին պայքարող տեսակ է, մենք այլ ընտրանք չունենք, որովհետև մենք գիտակցաբար գնացել ենք պայքարի այս ուղիով, հաջորդ կավա մեր ձեռնարկած միջոցառումը, չգիտեմ ինչ ծավալով է լինելու, բայց այլ ավելի պարալիզացնելու իրավական համակարգը։ Արդյոք գոհացում է ձեզ վարույթ իրականացնող մարմնի աշխատանքները, որովհետև նախորդ անգամ նշում էիք, որ դանդաղ են աշխատում, երբ իրենց պետք է ինչ-որ գործ արագ բացահայտեն, հրատապ կարգով են դառնում, բայց այս դեպքում դա հապաղում է։ Տեսեք, պետք չի, որ մենք շենք, այլ պետք է ընդամենը տեսնել ու հասկանալ, երբ իրենք ունեն ինչ-որ խնդիր, այդ խնդիրը լուծելու իրավական ճանապարհով կամ չակերտավոր իրավական ճանապարհով, շատ արագ գործընթացը տեղի ունենում, արագ քննություն, ինչ ասենք, այտենց եսի միշտ ծավալել չկար, եսի միշտ ծանր փորձակնությունների անհրաժեշտություն էլ չկար, տեսաձայնագրությունները զննելներ կամ անձաց հարցակննել առերեսը, դրանք մի քանի օրում կատարվող գործողություններ են, եթե շատ ցանկանան։ Իսկ այդ պասիվությունը, նորից ասեմ, որ պասիվությունը խրախուսում է փաստաբանի նկատմամբ կատարվող բռնությունը։ Ես եմ շնորհակալ։